Ընկերներ, ողջույն։ Առաջարկում եմ պատրաստել շատ համեղ, ախորժելի դիետիկ կոտլետներ հավի կրծքամսով, որի համար հավի կրծքամիսը շատ լավ ծեծում ենք երկու կողմից, մինչև ստանանք բարակ թերթի տեսք, ինչպես ներկայացնում եմ տեսանյութում, որից հետո պետք է կտրատենք հնարավորինս մանր կտորներով։ Միսը լցնում ենք խորը տարայի մեջ, այնուհետև մանր կտրատում ենք գլուխ սոխը, ավելացնում ենք մսին, համեմում ենք աղով, սև պղպեղով ըստ ճաշակի, ավելացնում ձու և լավ խառնում, մինչև բոլոր բաղադրիչները լավ խառնվեն, որից հետո ձեռքերը թրջում ենք ջրով, ստացված խճողակից ձևավորում ենք գնդիկներ և տալիս կոտլետի տեսք, թաթախում ենք պաքսիմատի մեջ և դասավորում ջեռոցի տապակի մեջ։ Իհարկե, ձևը և չափը որոշեք ինքներդ, ինչից էլ կախված կլինի կոտլետների քանակը։ Կոտլետների վրա լցնում ենք մի փոքր ձեթ և տեղափոխում ջեռոց 200 աստիճան տաքացված, մոտ 20 րոպե։ 20 րոպե անց հանում ենք ջեռոցից, շրջում ենք, որպեսզի մյուս կողմն էլ թեթև վարդագույն երանգ ունենա, կրկին տեղափոխում ենք ջեռոց 10 րոպե, որից հետո կարող ենք մատուցել։ Շատ համեղ են ստացվում, փորձեք, վստահ եմ կհավանեք։ Բարի ախորժակ։